Հայաստանում մինչև 2032 թվականը կավելանան գինու համար նախատեսված խաղողի այգիները, դրանց տարածքը կգերազանցի 10,000 հեկտարը։ Թիրախային նպատակն ամրագրված է գինու ոլորտի զարգացման առաջիկա 10 տարվա ռազմավարության նախագծում։ Խաղողագործության և գինեգործության հիմնադրամի տնօրեն Զարուհի Մուրադյանի խոսքով, վերջին տարիների կլիմայի փոփոխությունը հնարավորություն է ստեղծել գինեմետ խաղողի այգիներ հիմնել այն շրջաններում, որոնք նախկինում դրա համար նպաստավոր չեն եղել։ Դա լորու մարզն է, Կոտայքի մարզն է, նաև բարձրադիր գոտիներում, որտեղ երբևիցե չի ուսումնասիրվել այդ հողատարածքները գինեգործության համար, կարծում եմ մենք բավականին ներուժ ունենք տարածելու այդ սորտերը։ Այգիների ավելացմանը զուգահեռ ռազմավարությամբ նախատեսված է գինու արտադրության ծավալների հնգապատիկ աճ։ Այդ պարագայում Հայաստանում կարտադրվի տարեկան 67 միլիոն լիտր գինի։ Արտահանման տարեկան ցուցանիշը մինչև 2032 թվականը նախատեսվում է հասցնել ավելի քան 1 միլիարդ դոլարի։ Հորեկա սեգմենտում վաճառվող ոչ թանկարժեք հայկական գինին, ըստ Զարուհի Մուրադյանի, հետաքրքիր է աշխարհի ցանկացած կետում ապրող սպառողին, բայց խաղողագործության և գինեգործության հիմնադրամն առանձնացրել է մեր երկրի արտադրանքի տարածման համար առավել գրավիչ շուկաները։ Այդ շուկաները Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, եվրոպական շատ երկրներ և ինչու ոչ նաև ասիական շուկան, բայց այդ շուկաներում պետք է իրականում շատ մեծ աշխատանք իրականացնենք, որպեսզի այդ արդյունքը ունենանք։ Ոլորտի պատասխանատուները հայկական գինու տարածման ու ճանաչելիության բարձրացման հարցում կարևոր են համարում նաև զբոսաշրջիկների դերը։ Մինչև 2032 թվականը Հայաստանը կունենա գինու առնվազն 3 զբոսաշրջային ուղղություն, այժմ նման կարգավիճակ ունի Վայոց ձորի մարզը։ Նույնպես գրավիչ է Դավթավուշի մարզն է և Արարատի, Արմավիր և Արագածոտն իրենք արդեն իսկ ճանաչված է։ Վերջին տարիներին բավականին շատ ներդրումներ իրականացնում են նաև Տավուշի մարզում, որովհետև շատ հետաքրքիր տարածաշրջան է սպիտակ գինեգործության և խաղողուն գինիների արտադրությամբ։ Կարծում եմ հաջորդ տարիներին պետք է նաև կենտրոնանալ այդ մարզերում գինու զբոսաշրջությունը զարգացնելու։ Գինեգործության զարգացման 2023-2032 թվականների գործողությունների ծրագիրը անցել է հանրային քննարկման փուլը։ Կարծիքների ամփոփումից հետո այն կներկայացվի կառավարության հաստատմանը։ Նորայդ Շողիկյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր,